Արդեն 4 տարի Թումոյի Yelling Startup-ը փորձում է մուլտֆիլմներ ստեղծել ոչ թե հեքիաթներից, այլ փողոցի պատմություններից։ Լևոնն ու իր ընկերներ անիմացիոն կարճոլովակներով ներկայացնում են 13 տարեկան երեխաների բակային կյանքը Երևանում։ Այս պատմությունները հենց ստեղծողների ու Թումոյի մյուսաների կյանքից են։ Անիմատորների մյուս նախագիծը կոմիքսն է, Մեսրոպ Մաշտոցի մասին։ Կատակերգությամբ փորձում են իրենց փոքրիկ քույր եղբայրներին հեռացնել ագրեսիվ մուլտերից։ Մեր ապագա պրոյեկտը, որի օգնությամբ մենք անցել ենք ASCII միջազգային փառատոն Ռեանիմանիայի շրջանակներում այս տարվա հե անուն գրող պրոյեկտ է, լինելու են փոքր պատմություններ ժամանակակից Հայաստանից։ Մոտ մեկ շաբաթ Հայաստանը Ռեանիմանիայի համաշխարհային դեմքերի ու սկսնակների հավաքատեղի էր։ Մասնակիցների կարծիքով 80-ամյա հայկական անիմացիայի զարգացման համար սա նոր ծրագրերի սկիզբ կլինի։ Մենք քայլել ենք բակերով և նկարել ենք այն կադրերը, որոնք մեր համար գեղեցիկ են, աուտենտիկ են ինչ-որ առումով և այն պատմությունները, որոնք հետաքրքիր են ու որոնք մենակ ստեղ կարային լինել։ Երիտասարդները վստահ են, կարող են հետաքրքիր ներկայացնել հայկական մշակույթի աշխարհում։ Աքսաննա Հայրապետյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։